Կյանքն այն է, ինչ տեղի է ունենում, մինչ դու զբաղված ես այլ ծրագրեր կազմելով։ Այսպես է արտահայտվել Ջոն Լենոնն իր որդուն նվիրված ստեղծագործության մեջ։ Բարի երեկո, այսօր այլ ծրագրեր մի կազմեք, քանի որ լավագույն ծրագիրն մենք արդեն կազմել ենք ձեզ համար։ Եթերում Նոտա Նոտան է։ Փորձենք պարզել մեր մասնակիցների մասնագիտական և անձնական նպատակները։ Այսօր Նոտա Նոտա են խաղում Ռաիսա Ավանեսյանը, Անժելա Բարխուդարյանը, Նարեկ Կտոյանը և Նարեկ Բավեյանը։ Բարի երեկո, սիրելիներ։ Բարի երեկո։ Շատ ուրախ եմ, որ այսօր դուք եք իմ տաղավարում։ Մենք նույնպես։ Ռաիսա, պատահել է, որ անցնող մեքենայից հնչի ձեր երգը։ Այո, իհարկե։ Եվ ինչ զգացողություն է։ Շատ լավ, գժական։ Նայել եք մեքենայի մեջ ով է, ով չէ։ Ասել ես՝ ես եմ, ես եմ։ Շատ ուրախ եմ, որ այստեղ եք։ Մենք էլ նմանապես։ Անժելա, քանի որ ես ասացի, փորձենք և անձնական, և ստեղծագործական ծրագրերի ու նպատակներից Անձնական հարցեր եք տալու։ Չէ, եկեք երաժշտական ծրագրերից առաջինը։ Ինչն է, որ կուզեք մեր տաղավարից հայտնել։ Հայտնել, օ, նոր տեսահոլովակ շատ շուտով, իմիջիայլոց Նարեկ Քթոյանն է ռեժիսորը, այնպես որ սպասեք։ Հիանալի է, մենք անհամբեր կսպասենք։ Նարեկ, դերասան, հաղորդավար, ռեժիսոր պարզվեց նաև ու պրոդյուսեր։ Ես ուզում եի խոսել այդ փոփոխության մասին, երբ առաջացավ այդ պրոդյուսինգի ջիղը քո ներսում։ Ջիղը երևի միշտ եղել է, ուղղակի ես արթնացրել եմ իրեն 2024 թվականից, շատ ավելի լայնածավալ սկսելով զբաղվել ու իրականում այս ամեն ինչը պարզապես անուններ են, որովհետև ես միշտ գնում եմ իմ սրտի, մտքի ու երազանքի հետևից, անում եմ այն, ինչ ուզում եմ, ինչ այդ պահին ինձ դուր է գալիս։ Ու արդյունքում ստացվում է, որ ես դերասան եմ, հաղորդավար, ռեժիսոր ու պրոդյուսեր։ Ու պրոդյուսեր, որի ձեռքին գնալով շատանում են ոսկե թևնոցները։ Երևի, երևի։ Դա դու ես ասում։ Շնորհավորում եմ։ Շնորհակալ եմ։ Կկիսվեմ։ Սա բան է, ես չեմ հարստանա, բայց նշաններ կլինեն։ Այդ տարբերակն է։ Նարեկ Բավեյան, եղել է ինչ-որ երգ, որ դեռահասության տարիքում լսել եք, հիմա ամաչում եք դրա համար։ Ոչ։ Ոչ։ Իսկ վիդեո։ Շատ։ Այսինքն շարունակում լսել ու հպարտանալ։ Բայց չեմ ամաչում, մեկա չեմ, չէ, չի եղել։ Չի եղել։ Այսինքն այն, ինչ ձևավորել է քո երաժշտական ճաշակը, ամոթի առիթ չի տալիս։ Ամոթի առիթ չի տալիս։ Հիանալի է, ես վստահ եմ ու հույս ունեմ, որ այսօրվա խաղն էլ դրա առիթը չի տա։ Ես ձեզ մաղթում եմ հիանալի խաղ։ Մենք խաղալու ենք նոտա նոտա և գուշակելու ենք աշխարհի բոլոր երգերը նոտա առ նոտա։ Մրցելու եք միմյանց դեմ չորս հիմնական փուլերի ընթացքում։ Արդյունքում առավել միավորներ վաստակած դուետը կհայտնվի եզրափակիչ փուլում։ Իսկ առաջին փուլից առաջ պետք է պարզենք, թե ով է սկսելու։ Խաղը դա անելու ենք հատուկ հարցի միջոցով, որը ես կհնչեցնեմ, և հարցից հետո դուք 20 վայրկյանի ընթացքում ձեր առջև դրված թղթերի վրա պետք է գրեք պատասխանի ձեր տարբերակը, ումը առավել մոտ եղավ ճշմարիտ պատասխանին, նա էլ կսկսի առաջին փուլը։ Հիշեցնեմ, որ մեր հարցի պատասխանը միշտ ստույգ թիվ է, բայց դուք կարող եք անստույգ վարվել և գրել որևէ թիվ, որը հնարավորինս մոտ կլինի ճշմարիտին։ ԵՒ այսպես հարցը. Որքան է տևում 2023 թվականի Գինեսի ռեկորդների գրքում պաշտոնապես գրանցված ամենաերկար երգը։ Ժամանակ։ Մի խնայեք, պատկերացրեք, թե ձեր ելույթի հոնորարն եք ասում ու թվերը բարձրացրեք։ Ով էլ կա։ 12։ Իհա, որ տենց է, 8 միլիոն։ Դե գիտի։ Հա։ Ժամանակ։ Չէ, ես արդեն գրեցի։ Եվ այսպես ձեր պատասխանը 12։ 12 ինչ։ Րոպե։ 12 րոպե տևում։ Գինեսի ռեկորդի։ Գինեսի ռեկորդում ամենաերկար երգված երգը։ Այսինքն մեր կլիպները Դե ես էդ եմ, անցել են ես այդ։ ճիշտ ասած էդ էի Հա, դուք մտածում։ Գինեսի ռեկորդում եք արդեն ձեզ։ Ես հույս ունեմ։ Ամեն դեպքում ցույց տվեք տեսնեմ։ 12։ Շատ բարի։ Եվ ձեր պատասխանը 24 ժամ։ 24 ժամ։ Հիանալի է։ Հաղթում եք դուք, որովհետև ձեր թիվը առավել մոտ է ճշմարիտին, բայց միևնույն է այն շատ հեռու է իրական պատասխանից։ Պատասխանն է 8321 րոպե 20 վայրկյան կամ 138 ժամ 41 րոպե 20 վայրկյան։ Գրեթե 6 օր տևող երգեցողությունը գրանցվել է Հնդկաստանից Ջագադիշ Պիլայի կատարմամբ։ Եվ այսպես, սիրելիներս, խաղը Դե ես սկսում են ասացի, որ դուք միանգամից նարեկները, սկսեք։ բայց մինչ այդ Հապա թուլացնում ենք մկանները, լարում ենք զգայարանները։ Հյուսթոն Ուիթնի, Կարապետյան Լիլիթ, Ֆրանկլին Արետա։ Մենք խաղում ենք նոտա, նոտա։ Առաջին փուլում 15 ստեղծագործություն եք գուշակելու։ Դա հնարավոր է անել 3 տարբերակով՝ ըստ խոսքերի, երաժշտության կամ տեսահոլովակի։ Անվանակարգերը համապատասխանում են տվյալ ենթաբաժնին։ Ի սկզբանե խոսքն էր։ Մեզ մոտ էլ առաջին ենթաբաժնի երգերը գուշակում ենք ըստ խոսքերի։ Մի նրբություն կա պարզապես, տառերը հայերեն են, միտքը ոչ միշտ։ Բանն այն է, որ օտարալեզու երգերը խնդրել ենք թարգմանել այդ գործի յուրահատուկ վարպետ Google Translate-ին։ Ուղագրությունն էլ Google թարգմանչինն են։ Երաժշտություն ենթաբաժնում գործիքային կատարումներ են հնչելու, իսկ տեսահոլովակները միայն պատկեր են փոխանցելու, ձայնը միտումնավոր անջատված է։ Ծանոթանանք անվանակարգերին։ Եվ այսպես, կանանց գենացը մարդկության գեղեցիկ կեսին նվիրված երգեր, դասական երաժշտություն և դպրոցի ճամփան, երգեր, որոնք ասոցացվում են միջնակարգ կրթօջախների հետ։ Նախընտրական փուլի հաղթող զույգը սկսում է խաղը, բայց կոճակը սեղմելու իրավունքը տրված է երկու թիմերին էլ։ Ճիշտ պատասխանը հնչեցնելու դեպքում կվաստակեք համապատասխան միավորը, իսկ եթե պատասխանը սխալ լինի, մրցակից թիմը կունենա հնարավորություն հնչեցնելու ճիշտ պատասխանը և եթե այն ճիշտ լինի, կվաստակի նախնական միավորների կեսը։ Եթե դուք պատրաստ եք, ես ուզում եմ հայտարարել առաջին փուլի սկիզբը։ Գնացինք։ Գնացինք։ Պատրաստ ենք։ Խնդրեմ, Նարեկներ, ընտրեք, որ անվանակարգում քանի միավոր եք ցանկանում վաստակել։ Արի սկսենք կանանց կենացով։ Կանանց կենացը։ 10։ Կանանց կենացը 10 միավոր։ Պատահեց այնպես, որ հանկարծակի, որ խոսքերը դուրս թռան իմ շուրթերից, գլուխս պտտվեց, հարբած։ Աղքակայ ժենշին։ Բրավո, ճիշտ է, եւ Որ 10 ոնց միավորը կարդաց։ աղջիկներին է։ Կանանց կենա, որովհետեւ կանայք գիտեն իրենց ինչերը ձոնված, իսկ տղամարդիկ Հասկացա, ոչ միշտ ձոնել են են դա։ ձոնում այն, ինչ որ պետք է կանան։ Մինչև ձոնում ենք իրեն գուշակ լավ։ Okay։ Կտոյանի վիճակը It's պատկերացնում։ Մենք ենք, չէ՞, հիմա։ Դուք եք, այո, շարունակում։ Կանանց կենացը 30։ Կանանց կենացը 30։ Ես չեմ կարողանում հասկանալ նրան, ես ուղղակի ուզում եմ ասել, աղջիկ կանգնիր, Նարեկ, դուք եք։ Մի շփոթվիր։ Девочка, стоп. Լուրջ ես ասում։ Այո, Не надо բրավո։ путать шалахо с лампадой. Ես չէի Շալախան կարծում, որ այս լամպադայի հետ երգը մի մեզ Ես խառն է։ լրիվ ուրիշ տեղ գնացի, ճիշտն ասած, կանգնիր, որ գրած էր, ուզում էի ասեի պաստոյ պարավոզ։ Հետո հիշեցի, որ կանանց հետ կապ չունի։ Եվ խնդրեմ շարունակեք, Նարեկ։ Եկեք շարունակենք կանանց կենացով, Կանանց կանանց կենացը որ կենացը շարունակվի կհարփենք մի քիչ հետո։ 40։ Կանանց կենացը 40, խնդրեմ։ Գեղեցիկ կին, որը քայլում է փողոցով, գեղեցիկ Pretty կին։ woman walking down the street. Բրավո, Pretty շատ woman. ճիշտ է, Kinda pretty like to woman։ Շարունակեք։ Կանանց կենացը 20։ Կանանց կենացը 20։ Զվարճացիր խելագար կայսրուհի և ամբողջ Гуляй, шальная императрица Ирина Аллегрова։ Ռայսա, գիտես այս երգը։ Ռայսա ոնց է։ Բայց երգի Гуляй, шальная, այդքան ասա։ Իմպերատրիցա։ Եվ շարունակում են այրերը։ Դե վերջացնենք կենացները, հա։ Մենք վերջացնենք հետ կենացները։ Լսեք բաժակները, Վերջացնենք կենացները։ վերջացնենք կանանց Ներվայնացար։ կենացը։ Բայց ձեզ համար է ամեն ինչ արվում։ Բայց նա գիտի, որ կարող է Այս թռչել։ աղջիկը կրակի մեջ է։ Ահա։ Ուղղակի սեղմել է։ Ուղղակի Այս պարզապես սեղմել է։ աղջիկը կրակի մեջ է, բայց կարող է այս աղջիկը այն որ սենց կրակի Վայ, վրա է կարող եմ ավելի ասել։ Մի շատ։ րոպե չասես։ Ավելի Ասել շատ։ Չասես, Հե, Նարեկ։ հասկացի։ Հա։ Ռայսա անգլերեն Ավելի երգ է։ կրակի վրա է։ Հե, Ռայսա։ Ռայսա, this Girl is on fire։ is on fire։ Այո, այո, այո։ Այո։ This girl is on fire։ Ես նույնիսկ կասեի this girl is on fire։ Այո, մեր աղջիկները արդեն կրակի վրա են։ Բրավո։ Եվ կանանց կենացը այսքանով եզրափակվում է մեր սիրելի կանանց կենացը ու ենթադրաբար կամ բռնում ենք դպրոցի ճամփան, կամ գնում դասական աշխարհ։ Աղջիկներ։ Դասական։ Փորձենք։ Դասական։ Մանկավարժ է խոսում։ 20-ը։ Դասական 20։ Վիվալդի։ Ո՞վ ա սեղմել։ Ո՞վ ա սեղմել։ Բայց լավ, հաշվեք, ես ասեցի Յա, ինչ կապ ունի, մենք ենք սեղմել։ Էն էլ ես հասկացել էի, որ ես ասեցի, տենց չի կարելի, Արսեն ջան, կարծում եմ պիտի Բայց պետք էր սեղմել, նոր ասել։ Աս պետք է սեղմել։ Времена года, տարվա եղանակները։ Այո, ես միանգամից ասացի Վիվալդի։ Որ մեկը։ Ասա, եղանակ, մի հատ եղանակ ասա։ Ամառ, գարնան, դուք պետք է ասեք, բայց ամառ, ահա, ճիշտ է։ Դա էլ հուշեցիք, Անժելա։ Տղամարդիկ այդ տարիքից երբեք դուրս չեն գալիս։ Ես միանգամից էմոցիոնալ արտահայտվեցի։ Չէի տրամադրվել, որ պիտի սխմեմ։ Եվ մենք շարունակում ենք, խնդրեմ։ Դասական 50։ Դասական 50։ Լակրիմոզա։ Լակրիմոզա։ Այո, Մոցարտ, Ռեքվիեմ։ Ռեքվիեմ։ Բրավո։ Խնդրեմ շարունակեք։ Դե դասականից ինչ ա մնացել։ Ամեն Չէ, ինչ։ եկեք դպրոցի ճամփան, երեխեք։ Եկեք դպրոցի ճամփան, մի քիչ սենց Դպրոցի ճամփան 10։ 10։ 10 միավոր, այսինքն որ շահելուց այդքան շահել։ Տեսահոլովակ է։ Լա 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 լա, լա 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 լա։ Երբ է լինում այդ լա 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 լա։ Վերջին զանգ։ Վերջին զանգ, այո։ Հաստատ Սիմոնյան, վերջին զանգ։ Ու հենց ռուսերեն ես հարցնում Ռայիսային։ Ամեն ինչ կարող է պատահել։ Հեսա Ռայիսան պատասխանեց, արագ։ Ռայիսա, այս մեկը դուք ընտրեք, դասական թե դպրոցի ճամփան։ Դպրոցի ճամփան, եթե իմանամ։ Դպրոցի ճամփան, եթե իմանաք, հիմնականում այն երկար էր, դժվար շատերի համար։ 20։ 20։ Բայց տեսնենք ձեզ համար ինչպիսին է այն։ Օ։ Ռայիսա, աշխարհի ամենահայտնի ստեղծագործությունն է։ Ես տեսահոլովակը չեմ տեսել։ Դպրոցում ինչով է զբաղված։ Բայց ով էր։ Ով էր, սպասի։ Դորսը չի։ Չէ։ Դորսը չի։ Չկա, այստեղից դորսներ, որը ճիշտ պատասխանը չէր։ Հիմա աղջիկներ ունեք հնարավորություն Ես չեմ կարող շահելու։ Դպրոցում ինչով էին զբաղված կրթությամբ եւ ինչ էին ուզում, եւ ինչ էին ուզում անել նրանք education-ը, կոտրել ինչը։ Չկա պատասխան։ Another brick in the wall, Pink Floyd. Pink Floyd, այո։ Hey, teacher։ Հիշում եք? Չեք լսել։ Չեք լսել։ Լսել ենք, լսել ենք։ Ես չեք լսել։ Յան Գիլանը Pink Հնարավոր չի Floyd-ի լսած սոլիստը չէր։ չլինեք, պարզ է։ Յան Գիլանը Pink Floyd-ի սոլիստը չէր։ Յան Գիլանը Deep Purple-ի երգիչն է։ Ավելի Deep Purple-ին Հա, մի քիչ քան Pink Դու ինձ Floyd-ին։ Յան Գիլանն էր պետք, որովհետև Ռայիսան հետո երգել է։ Յան Գիլանի հետ։ Այո։ Ահա։ Իսկ Յան Գիլանը գիտեր այդ մասին։ Իսկ Յան Գիլանը եկել էր։ Ա, ես պատկերացնում Այո, դա այո։ երջանկություն է։ Եվ Եթե ցածր մեկը- միավորները ձերն են, դուք եք ընտրում աղջիկներ։ 30 դպրոցի ճամփան։ Դպրոցի ճամփան 30։ Էլեկտրոնիկ։ Չէ։ Չէ։ Է, ինչ էր։ Չթողեց նայենք կլիպը, նորմալ ասեինք, որ երգն է։ Ահա։ Բայց Դուք ունեք մոտ- Էսի, տարբերակ։ բայց սովետի տենց բանա, չէ։ Չէ, 90-ական։ Դա ամեն դեպքում Եթե իրանք Ռուսաստանում չպատասխանեն, մենք կարող ենք նայել։ Դուք կարող եք չէ, նայել չեք կարող։ Այսքանով, Այո։ այսքանով պատասխանել։ Դա հենց դա է խնդիրը։ Մոտավորապես կպատասխանենք, Ասեք։ էլի։ Ունեք տարբերակ։ Չունեք տարբերակ։ Ես Ճիշտ ասած, միանգամից էլեկտրոնիկը եկավ, բայց չէ։ Չէ, իսկ ես հիշում եմ, որ Լավ, կարելի է ռուսական ընդամենը ասել Ռուսական է ինչպես է հաստատ։ ռուսերենով հնչում Շկոլնայա պարա։ այդ բառը։ Խոսքի։ Դպրոցը ռուսերեն ինչպես է։ Շկոլա։ Ահա, շկոլա, ճիշտ պատասխանն է շկոլա։ Любовные истории, բա ինչ ասեմ։ Շկոլա, շկոլա, я скучаю, это չէ։ Любовные истории, շկոլա երգն էր, Ոչ, այո։ չգիտեի, Եվ նա Չէ, ասաց ես հենց շկոլա։ դա էլ ուզում էի ասել։ Վիրավորական է։ Հա, եղավ։ Ահա, շարունակեք աղջիկներ։ Օ, մենք ենք։ Հարյուրը ձեզ Դպրոցի հերիք է։ ճամփան, ասա 50։ Ասա 50։ Բաբա ջան, ասա 40։ Ասա, 50, 50, ասա։ okay։ 50, Ռայսան համաձայնում է դպրոցի ճամփան 50։ Մի բան որ Ռայսան Ես գիտեմ իրան, էտը Ասա։ Արսեն հուշել չկա։ Չէ, մի հուշի, մի րոպե, ես նախորդը հուշել եմ արդեն։ Школьная пора и при всякой погоде. Այո, Տատյանա Овсиенко։ Բրավո։ 150 ու արդեն գրեթե հավասարվում եք ձեր մրցակիցներին։ Շարունակեք, Անժելա։ Դասական 20։ Դասական 20, խնդրեմ։ 20 չկա, 10։ Կա։ 10։ Դասական 10։ Դասական 10։ 30։ 30։ Կողմնորոշվեք։ Կողմնորոշվեք։ 10։ Դասական 10։ Մոցարտ։ Բա, Բեթհովեն։ Բեթհովեն։ Էլիզե։ Լա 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 լա։ Էլիզե, այո, բրավո, Նարեկ։ Ներողություն։ Բրավո։ Ահա թե ինչու է Նարեկը խմբի սոլիստ երաժիշտ, իսկ Կտոյանը պրոդյուսեր։ Այո։ Զբաղվիր քո գործով, չէ՞։ Այո։ Դու ավելի լավ է վաճառես։ Գնամ վաճառեմ։ Վաճառես։ Շարունակում ենք, Նարեկ ընտրեք։ Դասականը մեր մոտ լավ է ստացվում ոնց որ։ Այո։ 40։ Դասական 40։ Չայկովսկի։ Ահա։ Տա տա տամ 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 Այո։ տամ Շուկոն չի, ճիշտ է, մարդուկ ջարդուկը։ Բրավո Նարեկ, շարունակեք։ Այդ գործիքը, եթե չեմ սխալվում, ուրիշ դասական հայտնի բանի մեջ ես չեմ էլ լսել։ Հա, բայց ես նույնիսկ չհասցրեցի լսեմ ինչա։ Դասական 30։ Դասական 30 ընտրում է պրոդյուսերը, պատասխանում է արտիստը։ Բախ, Բախ, Բախը երգեհոն, ուրիշ բան չի կարելի։ Ստեղծագործության անունը չէ։ Բայց անունը ես Բախ, չեմ այո։ ասում։ Բախ։ Տոկատ եւ ֆուգա ռե մինոր։ Այո։ Դե մենք գնացինք տուն Թող երեխ։ լինի ռե Բրավո, մինոր։ հիանալի է, անհամեմատ ավելի առաջ են տղաները այս պահին, աղջիկներ, խնդրում եմ ձեր Գուշակեք կանացի դպրոցի ճամփան։ ուժը, էներգիան միացրեք, գայթակղեք նրանց, չգիտեմ, շեղեք ինչ որ մի կերպ, տվեք ճիշտ Նարեկ, պատասխաններ։ Գիտես, ես մտածում եմ մենք Այո, Նարեկ։ ընտրենք Մնացել է երևի ընդամենը դպրոցի ճամփան 40 միավոր, որը կարող է վաստակել մեր դուետներից յուրաքանչյուրը։ Խնդրեմ։ Էլեմենտար 60։ Ռայսան, չգիտեմ կիմանա թե չէ, որտեղ վսկապներ ենք տեսնում, բայց տեսահոլովակը ռուսական է հաստատ։ այդքան էլ Երեխեք, վաղ չգիտեմ։ ժամանակների չէ։ Ռուսական է էլի Նոր հաստատ։ ստեղծագործություն է, ամենահայտնի խմբերից մեկը, որը նաև վերջերս իր ռեստորանային բիզնեսով է աչքի ընկնում։ Руки вверх։ Բայց руки вверх։ Նրանք ունեն ռեստորանային ցանցեր։ Հա, կարաօկեներ ունեն, բաստա։ Ես չգիտեմ։ Չգիտեմ, չգիտեմ կա միանշանակ, սեղմակ, ես- որ կարելի է սեղմել ու ամեն դեպքում փորձ։ Նարեկ ջան, մի քիչ ավելի շուտ սեղմեիք, ժամանակը Լրացավ չէր ժամանակը։ սպառվի և կունենայիք Լրացավ։ հնարավորություն վաստակելու ինչ է, միավոր։ ինչ լավ։ Բաստա, Բաստա։ выпускной։ Ա, գրողը տանի։ Ահա։ Տարավ Եթե ու այսինքն մենք չխնայեց։ պարտվեցինք, Առաջին փուլը ավարտված է 150 միավորով Անժելա Բարխուդարյանը և Ռաիսա Ավանեսյանը, 240 միավորով Նարեկ Կտոյանը և Նարեկ Բավյանը ինձ հետ միասին Ռաիսա ջան, մի գալիս են նեղվի, Վաղ։ երկրորդ Մի նեղվի, ամեն ինչ փուլ։ լավ ա լինելու։ Կոմպոզիտոր Ռոսինին իր ստեղծագործություններից մեկին հումորային երկրորդ անուն է տվել՝ Արիա Դերիցի, ինչը նշանակում է բրինձի արիա, քանի որ ստեղծագործությունը գրելիս բրինձը եռում էր։ Այս փուլում ցանկալի է չբրնձել։ Այո, Պետք է առհասարակ։ ուշադիր, հատիկ-հատիկ ուսումնասիրել Այ, Աստված էմոջիները, քանի որ նրանց ամբողջությունը պատկերում է ձեզ հավանաբար քաջ ծանոթ ստեղծագործություն։ Հարցաբազայում մեկ հեղինակի կամ կատարողի երգեր են։ Այսօր դրանք ընտրված են Հարութ Փամբուկչյանի երգացանկից։ Յուրաքանչյուր ճիշտ պատասխան ձեզ կբերի 20 միավոր։ Ամեն մեկդ մի էմոջիի դեմ կընդունեք, խնդրում եմ։ Ռաիսա։ Ահա։ Էմոջիները կրկներկի տեքստն են։ Բայց դեմք ընդունի, Նարեկ։ Յուրաքանչյուր դեմք Էմոջի Հիմնականում դեմք վերնագիր, ընդունի։ բայց կարող է Ընդունել է, այս կրկներկի դեմքն է, այս տեքստ։ էմոջիի դեմքն է։ Ահա, մտածում է, քոնը Նարեկ, ահա, այդ դեմքով։ Մենք այդ դեմքով սկսում ենք, էմոջիները կարող են գաղտնագրել իրենց մեջ յուրաքանչյուր բան, ինչը կապված է տվյալ ստեղծագործության հետ։ Անգամ երբեմն դա կարող է լինել տեսահոլովակից, ինչ որ հուշում, կամ կրկներգից, կամ հիմնական տունը, տունից, մի խոսքով, ամեն տեղից։ Հիմնական տները, է։ Տնից տեղից։ Երկրորդ փուլը սկսված է, ուշադրություն էկրաններին։ Էլ չենք լինի 20 տարեկան։ Ճիշտ է, հաջորդը։ Խելացիս։ Նարեկ։ Օ, քամի, քամի։ Ճիշտ է։ Հաջորդը։ Ախր հավ կուր է, մեր սիմփուլը չի։ Դու Թե աչքերս քեզ որոնեն։ Այն առաջինը ինչը։ Ավելի շատ նայեք, քո, ինչ ես։ Հա։ Էլ ինչ կա։ Ես կարամ ասեմ։ Մի րոպե։ Դուք որ ասեք, բան չի փոխելու։ Մեր երգերից է։ Հա, մենք չենք կարող ասենք էլ։ Նայեք, քո գույնը Քո սև Աչքերը ինձ շատ հեշտ է։ Ճիշտ է, հաջորդը։ Աղջիկ տղա, Աղջիկ տղա, Աղջիկ տղա։ Եզանից վերացել են, կասեի դարել հարս են։ փեսա հարս փեսա, ու վերջում ով կարար լիներ։ կիսուր։ Հա, ունի երգը տենց Հարութը։ Չգիտեմ։ Ոչ, Ավելի ես կարող եմ ավելի պատասխանել հայտնի այս երգ ունի, հարցին։ ավելի հայտնի կերպարի մասին, Մի րոպե։ հատկապես հայկական մշակույթում։ Մի րոպե, Ընկեր Արսեն։ սենց լեզվից ծերի վրա մի Ռուսերեն րոպե։ ասեք, ռուսերեն կարող եք ասել, ես Հեյ ջան, թարգմանեմ։ ղափամա, էտա։ Անպայման, այ լիքը դդում կա, չէ՞։ 3 2 լիքը։ Ոչ, չկա, Էն չկա հա, ճիշտ բան, Իմ պատասխան։ զոքանչը շատ Այո, լավ կին է, զոքանչ բայց հրաշալի մի քիչ ստեղծագործություն էր, հին որը է։ միավոր չբերեց։ Խնդրեմ, շարունակում ենք հաջորդը։ Արև, տղա։ Ես առանց քեզ Ես կապրեմ առանց արևի։ Բրավո, Նարեկ, շատ լավ ձեզ տվեցիր։ Մենք Բրավո։ տենց երգերն ենք Հաջորդը։ սովորում, ինչից ես տեղյակ։ Так, մեղր այետի է գաղափամանա։ Հեյ ջան, Իրենք են ղափամա։ սխմել։ Այո։ Գրողը տանի։ Բրավո, հաջորդը։ Այո, մենք հաղթում ենք։ Աչքերդ տուր, քեզ Ո՞վ է սխմել։ Թե աչքերս քեզ Աղջիկները։ Թե աչքերս Ասա, քեզ Ռայսա, ասա։ Ինչ են ոնց սխմում էդ։ Ռայսա։ Երբեք չեք հասկացել, ես որ Ընկեր Արսեն, ընկեր Արսեն, հաշիվ կկասեք։ Անջելա Ռայսան էլ է տարածքում։ Իսկ մենք մեր հաշիվը, մեր միավորները։ Դուք դեռ առաջ եք միավորներով։ Լավ երեխեք, մենք աղջիկներ Չէ, ենք։ պարզապես հետաքրքիր էր։ Ոնց է պարզապես։ Աման։ Մենք դեռ ճանապարհ ունենք գնալու։ Երկար դարիներ։ Չմոռանաք դրա Հաջորդը։ մասին։ 50 Անարեկ։ տարի։ 50 Նարեկ, տարին ասում։ չոքեց դուր։ Հե, հենա 50 տարին չոքեց Այո, դուր։ Չոքեց դուր, հա, 50 տարին չոքեց դուր, Նորայր ճիշտ է, Ժամհարյանի 50 տարի։ ստեղծագործությունը։ Հաջորդը։ Նարեկ։ Չէ, եթե 17 ասեք, տարիները մեթոդով եք, սահեցին։ Էլ չենք Չէ, տարիները անցան։ Տարիներ, տարիներ, ճիշտ է։ Հաջորդը։ Վերջինն է։ Ահա։ Ձեռքդ սեղմեմ, Քեզ գիշեր։ բարի լույս օրդ բարի Բարի իմ իմ Երևան, Երևան, բայց մենք երբացվում ենք է սխմել, շնորհակալություն։ առավոտը Չէ, մի րոպե, իմ մի լույս շեղեք քաղաքի ձեր վրա։ մրցակիցներին, դուք էլ մի վստահեք, թեկուզ ձեր Մի րոպե։ պրոդյուսերն է եւ խմբի անդամը, բայց հիմա խաղ եք խաղում, կարող են Բարև։ հատուկ ուրիշ բաներ Մի երգել րոպե, ձեզ այո, համար։ ճիշտ եք։ Այո, այո, այո։ Բարև, գիշեր, Բարև լուսին։ գիշեր լուսին աչքեր սլակ նկար։ Այն Նարեկը ոնց խաղաց, կարելի է հենց այդպես անել։ Օրինակի համար Բարև կտամ իմ, չէ, չի։ Լուսին աչքերին, Չէ, սլաքին։ Բարև, բարև։ Լավ, Անժելա, եթե ընթերցենք, ես ուզում եմ այս 20 միավորը իրենք վաստակեն, որովհետև միևնույն է շատ հեռու են թվով Համեցեք, ձեզնից։ համեցեք։ Նայեք, եկ, Անժելա, Եկ։ ընթերցիր, հետո ինչ է, գիշեր, Եկ, այս գիշեր, ահա, ինչ անենք, այս գիշեր տեսնենք։ աչքերը ինչ վիճակում են, Բացենք, բացեն։ Բացենք, այսինքն ինչ անել, Եկ, այս- ինչ Մինչև երբ, գործողություն անել, մինչև երբ մինչև անել։ երբ, մինչև Առավոտը ինչ է։ Եկ այս գիշեր, Եկ այս գիշեր, արթուն, չէ։ վառենք, Մնանք մինչև լույս։ Չէ, Այո, Արմինը այո, գնա։ ասա, ասա։ Եկ ասма Վառենք բոլոր մոմերը։ Եկ այս գիշեր Արամ արթուն Իսահակյանի, այո։ Եկ այս գիշեր արթուն մնանք մինչև լույս։ Շարունակեք։ Շնորհակալ եմ, երեխեք։ Շատ չի տրվում մի այսպիսի բախտ ու հույս։ Մեր մասնակիցները դեռ կերգեն մեր կարաոկե փուլում, իսկ այս պահին ես ավարտում եմ երկրորդ փուլը։ 250 միավոր, Անժելան և Ռաիսան 320 միավորով, Նարեկները ինձ հետ միասին գալիս են երրորդ փուլ, որտեղ պետք է գուշակեն երգերը արագ, դանդաղ ու հետընթաց տարբերակով։ Այն երաժշտությունը, որը գլխիցդ դուրս չի գալիս, կոչվում է ականջի որդ։ Հիմա մեղեդիներ են հնչելու, որոնք հնարավոր է անգամ չհասցնեն հայտնվել մեր գլխում, բայց ցանկալի է, որ 40 վայրկյանի ընթացքում կռահեք այդ ստեղծագործությունները, որոնք ենթարկվել են կրեատիվ դեֆորմացիաների։ Մասնավորապես արհեստականորեն արագացվել են, դանդաղեցվել են եւ շրջվել, այսինքն հնչելու են վերջից սկիզբ այն ստեղծագործությունները, որոնք նախատեսված են այս փուլի համար։ Փուլը բաղկացած է 3 ենթափուլից։ Առաջադրանքները լինելու են անհատական, նույն սկզբունքով մեկական հարց յուրաքանչյուր թիմին։ Միաժամանակ միանում է միավորների հետ հաշվարկը, ամեն վայրկյան առավելագույն 40-ից նվազեցնելով 1 միավոր։ Կոճակը սեղմելու պահին էկրանին գրված միավորներն էլ կստանա զույգը ճիշտ պատասխանելու դեպքում իհարկե։ Նախորդ փուլերի արդյունքում առավել շատ միավորներ ունեցող մասնակիցները որոշում են, թե ով է սկսելու խաղը։ Այո, Նարեկ։ Ես առաջարկում եմ աղջիկներին տանք հնարավորություն։ Աղջիկներ, առաջինը ձեզ վրա է պատասխանատվությունը։ Եվ այսպես հնչում է երգի արագ տարբերակը, 40 վայրկյանն էլ ձեր տրամադրության տակ է, այնպես չի որ տղաները սեղմելու են կոճակը, դրա համար օգտագործեք վայրկյանները օքեյ, լավ։ հօգուտ ձեզ։ Լրջացանք, հա։ Խնդրեմ, արագ ստեղծագործությունը։ Թանա, Երևան, այդ բանը, դարանարա, այս շատ սիրուն գործ է։ Հա։ Երևան, Երևան է կոչվում երգը, բանը, Հա։ Ռիչարդ Այո, Մադլենյան։ բայց Ռիչարդ Մադլենյան շատ ճիշտ է։ Ռիչարդի տարբերակում Երևան ու մի բառ էլ կար, որ մի քանի անգամ էլ կրկնում է։ Ահա, վեր, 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 Վայ, վայ, վեր, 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 Երևան, վեր, վեր, Բայց հասկացաք, Երևան, չէ՞, վեր, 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 հա։ Այո, ահա, շատ ճիշտ է։ Բրավո։ Նույն սկզբունքով տղաներ գուշակում եք Հիմա, դուք։ ա, հերթով ենք։ Այո։ Ես արդեն տրամադրվել էի։ Խաղում ենք, այն, սա նկարահանում է։ Տրամադրվել էի, որ նորից մենք ենք։ Շատ չեք սպասի, ոչինչ։ Այո։ Մանավանդ որ երգերը շատ արագ են հնչում։ Լավ։ Խնդրեմ։ 50 Cent, Ահա։ 50 Cent։ չէ՞։ Այո։ Candy Shop։ Candy Shop, այո, շատ ճիշտ է։ Եվ շարունակում ենք, աղջիկներ, այժմ հերթը ձերն է։ Ռայսանա, թե կապ չունի ով կսեր։ Կապ չունի։ Երգը հնչելու է դանդաղ, ով գուշակի, թող նա էլ ասի։ Խնդրեմ։ Ոնց որ։ Հա, ոնց որ։ Նայիր։ Ես չեմ կարող։ Ահա։ Ինչ էր այդ տղի։ Էսի Eurovision-ի վերջի երգն է, բայց այդ Այո, տղի վերջի անունը չեմ երգն է, հիշում։ Պարգևի երգը։ I'm a Survivor։ Survivor, ճիշտ է, Պարգև Survivor։ Խնդրեմ, նույն սկզբունքով գուշակում եք դուք։ Let's go։ Նա, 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 նա։ Human։ Human, այո։ I'm only human, after all։ Գրեթե։ Չէ, գրեթե չէ, շատ ճիշտ էր։ Բրավո, աղջիկներ, այժմ հնչում է երգը հետընթաց տարբերակով, այսինքն reverse տարբերակով։ Խնդրեմ։ Շատ ծանոթ է։ Այս կյանքը ինչպիսին է։ Աբբա, յա։ Չեմ հասկանում։ Աբբա, յա։ Ես Այս գիտեմ այս կյանքը գործը։ ինչպիսին է։ Արդյոք այն գեղեցիկ է ձեզ համար։ Սեղմիր լավ, գոնե 3 միավոր կտամ ձեզ։ Ահա, 1 միավորը տալիս եմ ձեզ անկախ նրանից կտաք պատասխան, թե չէ, որովհետև այս կյանքը շատ գեղեցիկ է։ Ու դուք եք շատ գեղեցիկ ձեզ այդ 1 միավորը չտալու համար։ Beautiful Life Մենք ստեղծագործություն։ կրկնապատկում ենք այդ միավորը։ Beautiful life, oh, oh, It's a beautiful life. Հա, բայց ես Ահա, չեմ Նարեկներ, Вообще չեմ նույն դժվար է սկզբունքով շատ։ գուշակում եք դուք, Գնացինք, ինձ թվում փորձենք։ շատ արագ պետք է գուշակեք։ Վայ, վայ։ Ես ու Ասոն։ Էսպրեսո մաքիատո։ Շատ հեշտ է։ Բրավո։ Եվ ավարտված է նաև մեր այս փուլը 305 միավորով Անժելան և Ռաիսան ու 424 միավորով ուրախ զվարթ Նարեկները ինձ հետ միասին գալիս են հաջորդ փուլ ու հաջորդ փուլում նրանք երգելու են Բարաոկե։ Շոպենը սիրում էր նվագել մթության մեջ, այժմ հնչելու են երգեր, որոնց կարող եք ձայնակցել անգամ փակ աչքերով։ Սակայն աչքերը փակելը պարտադիր չէ, բայց ըստ կանոնների պետք է լրացնել երգերում բաց թողնված բառերը։ Որքան շատ ճիշտ գուշակված բառ, այնքան շատ միավոր։ Սա շանս է վաստակելու մինչև 100 միավոր։ Աղջիկներ, սա ձեզ համար եմ ասում։ Մենք մի քանի րոպեով, սիրելիներ, տեղափոխվում ենք, կամ կարելի ասել մեր տաղավարը վերածվում է կարաոկե ակումբի։ Միավորներով առաջատար զույգն ընտրում է առաջին երգը։ Խաղում ենք բարաոկե։ Ո՞րն եք երգում։ Պապան, պապան։ Պստիկ պապան։ Պստիկ պապան, բա։ Պստիկ պապան, խնդրեմ, երաժշտություն։ Աստված իմ։ Երբ որ լրացավ նրա 16 տարին, նրան լուր բռնեցին ու շուտ բանակ բերին։ 16-ից բանակ են տանում։ Դե չգիտեի, այս մի խանգարեք, արդեն շուտ ուշ էր ու պիտի երդվեր նա իր ազգին։ Նա ուզում էր, երազում էր, որ մի օր մի խենթ նամակ, որ իր կամքից անկախ դարձավ զինվոր։ Պստիկ պապան գնաց բանակի հետ տարավ մի սուլտանատ, նա նստել է ծառի տակ, նկարում է նապաստակ։ Սա երգի հետ կապ չունի, բայց կերեք որ բռնի, որ բռնի, որ բռնի, ով։ Պստիկ պապան գնաց բանակի հետ տարավ մի սուլտանատ, նա նստել է ծառի տակ, նկարում է նապաստակ։ Սա երգի հետ կապ չունի, բայց գրել ենք որ բռնի։ Նա չէր ուզում ունենալ զավակ։ Զավակ, ասում եմ դանակ, զավակ։ Բրավո, Նարեկ, բրավո։ Բրավո, 3 ճիշտ բառ և 30 միավոր վաստակեցին տղաները, աղջիկներ, նայեք, եթե 7 բառ ճիշտ երգեք, միանգամից 100 միավոր կվաստակեք։ Այնպես որ ընտրեք, ո՞րն եք երգում։ Ես ընտրում եմ Լուսինը։ Ահա, Ռաիսան ընտրում է Լուսինը, դե վերցրեք հոսափողը, խնդրեմ, երաժշտություն։ Արի էկրանի կողքերը սենց անենք։ Լուսինը նայեց քաղաքին վրա։ Լուսինը նայեց։ Ինչ լավ ես երգում։ Քաղաքին գնաց ու գիշերը հանկարծ ինչ-որ բան շշնջաց, ինչ-որ բան շշնջաց։ Լուսինը նայեց։ Այն շանը քնած։ Այո, որ պառկել էր անշարժ, սև հողում մոխրացած, սև հողում մոխրացած։ Ախ, Լուսին, Լուսին, ուզում եմ քեզ գրկել, քեզ տանել Լուսին, ու մորս նվիրել։ Ախ, Լուսին, Լուսին, ուզում եմ քեզ գրկել, քեզ տանել Լուսին, ու մորս նվիրել։ Բրավո, բրավո, բրավո։ Իմ մանկության երգը հնչեց և ավաղ 7-ից 6-ն եք ճիշտ երգել, ինչը նշանակում է վաստակել եք 60 միավոր, բայց ոչ 100։ Եվ շարունակում ենք։ Տղաներ, այժմ ձեր հերթն է, ցանկանում եմ ասել, որ անգամ եթե մի ճիշտ բառ էլ երգեք, ըստ միավորների, արդեն, չէ, մեկ չէ, լավ, ճոխացրեցի։ Երկու ճիշտ բառ երգելու պարագայում դուք գալու եք ինձ հետ սուպեր խաղ, այնպես որ հնարավորությունները մեծ են։ Դև ընտրեք երգը։ Արագացրու շուտ արա։ Արագացրու շուտ արա, ինձ հետ է, թե երգի։ Արագացրու շուտ արա, միացրու երգը։ Գնում ենք սուպեր խաղ։ Էս ինչ երգ է։ Արև, արև, առավոտյան արտացիր ու տես, ոնց եմ ես իմ արեգակին սիրում խենթի պես։ Գիտեմ երգս լսում ես, էլ մի ուշանա։ Թե գալու ես խնդրում եմ, արագացրու շուտ արա։ Թե գալու ես խնդրում եմ, արագացրու շուտ արա։ Արագացրու շուտ արա, սիրտս էլ չի դիմանա։ Արագացրու շուտ արա, սիրտս էլ չի դիմանա։ Վերջ վարագույր, հա։ Վերջ։ Բրավո, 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 Նարեկ։ Մնաց մի երգ։ Էտալոնային խաղ եք ցուցաբերում այսօր։ 7-ից 7-ն էլ ճիշտ էր եւ միանգամից վաստակում եք 100 միավոր, 554 միավորով դուք ինձ հետ գալու եք սուպեր խաղ, բայց ես ուզում եմ, արդեն շանս չկա հաղթելու, բայց չենք կարող չունկնդրել ձեր կատարումը։ Այո։ Ուղղակի։ Եկեք ծափահարենք Անժելա Բարխուդարյան եւ Ռաիսա Ավանեսյան, բայց հիմա Անժելան է Այո, երգում։ չքնաղների կատարմամբ, չքնաղ երազստեղծագործությունը, նոտա, նոտայի տաղավարից։ Աշ հիշում ես, էլի մեր երգերից է։ Կփորձեմ Ահա։ հիշել։ Երաժշտություն, սա արդեն վայելում ենք։ Դե ես եմ գտել։ Որ տիպը ինձ բանը հուշես, էլի։ Արի։ Շեղում ա, շեղում ա, որ չի եկել։ Բացարձակ, ես օգնում եմ ակնոցդ դիր։ Դու ինձ համար։ Դու ինձ համար սիրո աղբյուր։ Ես քեզ համար։ Ես քեզ համար գուցե ոչինչ։ ոչինչ։ Գուցե ոչինչ։ Դու ինձ համար երազ մաքուր։ Ես Ես քեզ համար գուցե ոչինչ։ Ներքև։ Հեռվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ, որպես կյանքի շքնաղ երազ։ Արեգակին պետք է հեռվից նայել, կարելի է թե շատ մոտենաս։ Հեռվից ես քեզ գոնե տեսնեմ, սիրեմ, որպես կյանքի շքնաղ երազ։ Արեգակին պետք է հեռվից նայել, կարելի է թե շատ մոտենաս։ Բավական է, բավական է, ապրես, Բրավո, բրավո, բրավո։ Եվ աղջիկներին հրաժեշտ են տալիս տղաները, Ցավոք։ ինչպես նաև հրաժեշտ եմ տալիս ես, իսկ Նարեկների հետ, ովքեր արդեն եւ վերադարձան իրենց տեղերը, մենք կհանդիպենք սուպեր խաղում։ Շնորհակալություն Անժելա, շնորհակալություն Ռաիսա, ձեր դրական, լուսավոր ու գեղեցիկ էներգիան մեզ պարգևելու համար։ Նարեկ Կտոյանը եւ Նարեկ Բաբայանը վստահ եմ սուպեր դրսևորումներ կունենան սուպեր խաղում։ Գրեմիի յոթակի մրցանակակիր երաժիշտ Փրինս Ռոջեր Նելսոնը, որը բոլորիս առավել հայտնի է Փրինս բեմական անունով, իր դեբյուտային ալբոմի ձայնագրման ընթացքում 27 երաժշտական գործիք է նվագել։ Հիրավի սուպեր ունակություններ են պետք սուպեր խաղում հաղթելու համար։ 7 երգ, որոնք կարելի է բացատրել ընդհուպ մինչև 27 տարբեր ձևերով։ Մասնակիցներից մեկն ականջակալներով է ու լսում է հաճելի աղմուկ, մյուսը լսելու է տաղավարում հնչող երգն ու ամեն կերպ փորձի իր խաղընկերոջը բացատրել, թե ինչ երգ է հնչում։ Էկրանին հայտնված դրոշը կհուշի, թե ինչ լեզվով է կատարվում տվյալ ստեղծագործությունը։ Գուշակողը կարող է ասել հաջորդը, ինչից հետո մենք կանցնենք հաջորդ ստեղծագործությանը, բայց այդ ընթացքում վայրկյանները կանգ չեն առնելու։ Հետո կարող ենք վերադառնալ չգուշակված երգերին։ Եթե պատրաստ եք, ինձ խնդրում եմ ասել, ականջակալները տեսնում եմ Նարեկ ձեր առջև է։ Այո։ Երկուսն էլ Նարեկ են, հիմա ով էլ դներ, դրանից չէր փոխվի մեր իրավիճակը։ Նարեկ Բաբայանը կրում է ականջակալները, Կտոյան Նարեկին խնդրում եմ գալ դեպի կենտրոն։ Եվ այսպես մենք սկսում ենք սուպեր խաղը։ Ժամանակը գնաց։ Չէ, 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 Այո, այո։ Մի կտան սեր ենք ունեցել, մի կտան սեր, մի կտան սեր, մի կտան սեր չենք մենք Նայ։ Մի կտան սեր, մի կտան սեր, Մի գտալ մի սեր, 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 մի մի կտալ կտան սեր։ Жили у бабуси два веселых гуся, один Два. серый, другой Два веселых гуси. Веселых гуся. Ինչ, два пингвина։ Гуся, гуся. белый. Весёлых. Два, два, Весёлых. Гуся. Два весёлых друга. Гуся. Два весёлых. Гуся. Гуся, Гуся. Այո, հաջորդը։ Ապրում իմ արև, արև։ Արամեն, բոյով, Արամեն։ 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 Արև։ Ահա, իմ արև։ Իմ արև։ Իմ արև, այո, ճիշտ է։ Նիկոլաևը բեղերով 5, Пять причин. 5 причин. Первая причина Первая это ты. причина. А второе. Причина. Ապրես, ապրես, հաջորդը։ Вторая. Թաթա, քայլ Արարատ։ Զինվոր։ Քայլ Արարատ, քայլ, Քայլ առաջ։ Քայլ առաջ։ Ապրես։ Քայլերը չի տա։ Հե, հա, Էս ինչ է, հե, երկրի դրոշ է, Իսպանիա, իսպաներեն։ Իսպանիա, ասել է, հե, ահա, է, հե, Բրավո, բրավո։ Ճիշտ է, եւ հաղթանակը Նարեկներին է, խնդրեմ, համեցեք, սիրելի ընկերներ։ Ավարտված է մեր այսօրվա սուպեր խաղը, բրավո, սուպեր խաղ դրսևորեցիք։ Ես սիրով հանձնում եմ Նոտա-նոտայի մրցանակը ձեզ, սիրելիներ, ու շնորհակալություն հայտնում այս տպավորիչ լավ խաղի համար։ Եվ այս ուրախ նոտայով էլ մենք զբոսնելով դուրս ենք գալիս տաղավարից, իսկ մեր երաժշտախումբը կատարում է «Զբոսանք Երևանով» ստեղծագործությունը։ Կարագարձին ուներ։ Տարապած ու անվեր, իմաստուն ու ալեր, դու ես, որ բուժել ես իմ վերքերը։ Հարազատ ու աննման, հույսի քաղաք Երևան, քո մասին են իմ բոլոր երգերը։ Հարազատ ու աննման, հույսի քաղաք Երևան, քո մասին են։